համատեղելով փորձեցինք հաստել այդ քաղաքականության, ասենք, վերանշանման կամ վերագիտակցավորման, եթե կարելի է այդպես ասել, եւ դեմառանք մի պատի, որը որ մերժում է իսպար քաղաքականության վտանգավոր լինելը։ Եվ առաջ էր քաշում մենք ուրիշ թեզ, որ ոչ այդ կենտրոնները դառնալով խթան կտանեն իրենց հետևից մնացածին, և այո, անգամ եթե կա այդ անհավասարությունը, և ինքը կա, իհարկե միշտ եղավ ավելի քիչ վատ դպրոցներ ունեցել քան քաղաքը, սա մենք անում ենք մտքում ունենալով սոցիալական նաև կոմպոնենտը, սոցիալական հավասարությունը։